Ես սենց եմ նայում, ես կյանքիս յուրաքանչյուր պահը գնահատում եմ, այդ իմ համար երջանկություն է։ Եթե ես ունեմ լիարժեք ընտանիք, կողքս լավ ընկերներ, իմ հայրը, մայրը, իմ ընտանիքի անդամները առողջ են, ուրեմն ես երջանիկ մարդ եմ։ Այն մնացածը մարդիկ գիտեն, երջանիկ լինելու համար պետք է լիքը փողեր ունենաս, լավ ավտոներ, տներ, բայց էդի չի երջանկությունը։ Երջանկությունը այն է, որ քո կողքը կան այնպիսի մարդիկ, որ քո համար աղոթում են։ Ու ես ունեմ այդպիսի ընկերներ, որ ես գիտեմ, որ իրանք ամեն եկեղեցի մտնելուց իմ համար աղոթում են։ Էդի է երջանկությունը։ Բայց շատ կարևոր է, որ ճիշտ մարդկանց հետ շփվես, ճիշտ մարդիկ լինեն քո ընկերները, քո հարազատները, քո բարեկամները։ Իրոք ես ինձ համարում եմ, որ ես երջանիկ մարդ եմ, որտեղ ես գնահատում եմ իրանց, որ իրանք իմ կողքն են։ Արսեն։